3 տարի առաջ հասարակական կարգի վերականգնման եւ հանրային անվտանգության ապահովման պրոֆեսիոնալ պարտքը կատարելիս զոհվեց ոստիկանության զորքերի ծառայող լեյտենանտ Յուրի Տեփանոսյանը։ Հուլիսի 30-ին ոստիկանության զորքերի զորամասում հոգեհանգստի կարգ կատարվեց։ Արարողությանը մասնակցում էին ոստիկանության զորքերի հրամանատար գնդապետ Վահե Ղազարյանը, հրամանատարի տեղակալ գնդապետ Հայկ Բաբայանը, զոհված ոստիկանի հարազատները եւ ծառայակից ընկերները։ Նրանք ծաղիկներ խոնարհեցին ծառայողական պարտքը կատարելիս զոհված ոստիկանների հիշատակը հավերժացնող հուշակոթողին։ Հարգանքի Տուրքիա արարողությունից հետո լեյտենանտ Յուրի Տեփանոսյանի ծառայակից ընկերներն ու հարազատները այցելեցին նրա շիրիմին։ Ալելույա։ Եթե այլ է փառք, իշխանություն եւ պատիվ։